Աջ ղեկով ավտոմեքենաների ներկրման արգելքի եւ սահմանային անցակետում ստեղծված իրավիճակի մասին կխոսենք նաեւ հեռանկարի տաղավարում։ Ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին։ Շնորհակալություն, Լիանա։ Հեռանկարի տաղավարում է տրանսպորտի կապի եւ տեղեկատվության տեղեկատվական տեխնոլոգիայի նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանը, շնորհակալություն։ Հակոբ, բնականաբար ոլորտի խնդիրները շատ-շատ են եւ մենք այս 15 րոպեվա ընթացքում չենք կարող դրանք քննարկել, եկեք կենտրոնանանք աջղեկի վրա, եւ ես ձեր սկզբունքային վերաբերմունքն եմ ուզում։ Ճիշտ էր արդյոք որոշումը արգելել աջղեկով մեքենաների ներկրումը։ Տեսեք, աջղեկով մեքենաների ներկրումը արգելվել է միջկիրատեսչական մարմնի քննարկումների արդյունքում, ինչպես նաեւ այդ քննարկումներին ներգրավված են եղել աջղեկ շարժման հասարակությունը ներկայացնող խումբ եւ իրենց կարծիքը նույնպես հաշվի առնվել, ինչպես նաեւ իրենք են նշում, այսինքն դա չի եղել որևէ մեկի կամ մի գերատեսչության որոշումը, այդտեղ հաշվի են առնվել, ոչ թե հաշվի են առնվել, այլ հիմքում ընդունվել են ոստիկանության կողմից ներկայացված կարծիքը, պետեկամուտների կոմիտեի, տնտեսական զարգացման նախարարության, կապի տրանսպորտի նախարարության, եւ հաշվի է առնվել այն հանգամանքը, որ Հայաստանում գործում է աջակողմյան երթևեկություն ձախ կողմում տեղադրված ղեկ ունեցող մեքենաների համար։ Ճիշտ էր դա, ըստ ձեզ։ Այդ որոշումը ճիշտ էր արգելվում։ Տեսնելով, նայելով ստատիստիկ տվյալները եւ հաշվի առնելով այդ հանձնաժողովի քննարկման բաց բնույթը եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարեց տարի տոկոսային հարաբերությամբ աճում էր աջ ղեկ ունեցող մեքենաների թիվը, կարծում եմ, որ պետք է ինչ-որ բան ձեռք առնել։ Վրաստանում այլ ճանապար են ընտրել, նրանք չեն արգելում, այլ պարզապես շատ մեծ մաքսատուրք են դնում, գուցե այդ ճանապարով էր պետք գնալ։ Անկեղծ ասած, հիմա գնահատական չեմ կարող տալ, միայն կարող եմ ասել, որ դա չի եղել կապի տրանսպորտի նախարարության ընդունած որոշումը, դա եղել է միջգերատեսչական որոշում, որին նաև ակտիվ զանգված հանրության նույնպես ներգրավված է եղել։ Ի սկզբանե նույնիսկ այնտեղ արգելքներ են եղել առու վաճարքի եւ շահագործման մասով գույց ունեցող մեքենաների, այնուհետեւ քննարկումների ընթացքում եւ իհարկե ճնշման տակ դուրս են եկել այդ կետերը եւ մնացել է միայն արգելող մասը։ Դուք ասում եք մաքսային միություն, ի՞նչ մաքսային միություն, ի՞նչ կապ ունի դրա հետ։ Մաքսային միությունը այնքանով կապ ունի, որ այնտեղ պայմանագրի մեջ նշված է կետ, որով այս պահին արգելվում են կոնկրետ տիպի աջ ղեկ ունեցող մեքենաների ներմուծումը այդ տարածք, եւ նաեւ 2020 թվականից արգելվելու է նաեւ մարդատար փոքր մեքենաների մուտքը կոնկրետ Հայաստանի տարածքով։ Այո, աջ ղեկով։ Մենք դիտել էինք երեկվա ռեպորտաժը, բայց մենք նաև այսօր ռեպորտաժ ենք նկարահանել նույն թեմայով։ Եկեք դիտենք այդ ռեպորտաժը, հետո շարունակենք մեր զրույցը։ Տեսեք, հիմա այստեղ մեքենաներ ունենք, արդեն վնասվել են, որտեղ ճանապարհը շատ նեղ է, ֆուրը անցնելուց ուրեմն խփել է մեքենաներին, ջարդելով գնացել է։ Հայաստանի սահմանը հատել եք դուք։ Այո, Վրաստանը անցել ենք, նեյտրալ տարածք անցել ենք, մտել ենք Հայաստանի սահմանը։ Ինչքան կարող են այդ տարածքում կանգնած կայանած մնալ։ Կարող են անժամկետ ուղղակի մնալ այդտեղ։ Իրանք ոչ արգրաված են, ոչ պետականացված են, ոչ մերն են։ Օր-օրի մարդիկ արդեն լուրջ խնդիրների առաջ են կանգնում։ Մեքենակա գնվել այն նպատակով, որ աշխատի գումար վաստակի, համ մեքենայի տիրոջը պահի, համ չգիտեմ, իրա վարկը փագի, ու այդ մեքենան կանգնածա ոչ մի օգուտ չի բերում։ Քեյքը ձախ փոխելու այդ հավանականությունը հանգամանքը հաշվի առնվում է թե չէ։ Սա փոխած ղեկը, որ ճանապարհին է մնացա, չի Վրաստանից Հայաստան չի կարողացել հասնել։ Ամեն ինչ, ամեն մի դետալ պետքա փոխվի, ամեն մի դետալ փոխվում է, սա կուստարնի, այսինքն ժողովրդական լեզվով ասեմ, կուստարնի։ Պրովուլկով, ժգուտով, եսիմ ինչով կապել ենք, որ ղեկը ձախնա կխոդնգա, վսյո, իրանք էլ տեր չեն։ Ոչ բոլոր մեքենաները, բայց մեքենաների մեծամասնությունը մահաբեր մեքենաները։ Խնդիրներ են առաջանում արգելակման համակարգի հետ, հոսանքի հետ, էլեկտրականության հետ, մեքենա եղել վարվելա ճանապարհին։ Ամսով, երկու ամսով մեքենաները մնում են ընդ հերթի կանգնելով, դրանից հետո սկսվում է արդեն տուգանքները։ Երբ որ նավից մեքենան ստանում ենք, հա, մեզ տրանզիտ համարներ են տրամադրում, ստանալու օրվանից 60 օրվա ընթացքում
մեզ պարտադրում են, որ մեքենան Վրաստանի սահմանից դուրս հանենք։ Եթե դուրս չենք անում, իրենց օրենքով սահմանված է, որ ամեն օրվա համար, յուրաքանչյուր օրվա համար 50 լարի գումար պետք է վճարենք, մենք որպես տուգանք։ Դա մոտավորապես 10,000 դրամ գումար է։ Մենք էստեղ ունենք բազմաթիվ օրինակներ, նույնիսկ չեկերն ենք վերել։ Այս մարդը մուծելա 630 լարի։ Այս մի տարբերակում 751 լարի է։ Ենթադրում եմ, որ այս վարորդը ավել մնացել է 20 օր։ Վաճառեն մեքենաները Վրաստանում։ Իրագործելի չի միանշանակ։ Մեքենան վաճառել Վրացում նշանակում է գնալ Վրաստան, Թիֆլիս, հա, այնտեղ ինչ որ մի հաճախորդ գտնել, բերել, անցկացնել սահմանը, այդ մեքենան ցույց տալ, հետագայում մեքենանը նորից մեր նախարարությունում դիմում գրել, արտահանել Վրաստան եւ փորձել վաճառել։ Դա ես կարծում խնդրի լուծում չի, էլի։ Շատ ապնդում է, որ իրեն գիտեին, իրենց տեղյակ են պահել, ինչու են շարունակել ներկրել, որ հիմա էլ կանգնել են այդ փաստի առաջ։ Դուք դրան ո՞նց եք պատասխանում։ Ասեմ, էլի, ուրեմն երբ որ նախագիծը մտել է ազգային ժողով, այնտեղից թաքուն հանվել է հոկտեմբերի 1 բառը եւ տեղը դրվել է անժամկետ։ Ապրիլի 1-ից մինչև հոկտեմբերի 1-ը ժամանակահատվածն է միշտ շեշտվել, միշտ քննարկվել ու նախագիծը այդ վրա է դրած։ Այդ ժամանակաշրջանը արգելված համարվում, հաճախորդներն էլ սպասել են այն ժամանակահատվածը անցելա, որ կարող են մեքենա պատվիրել 2-ից 4 ու 5 ամիս, ասենք, ժամկետով, որ հոկտեմբերի 1-ից արդեն ունենան ու մինչև հոկտեմբերի 1-ն էլ պատվիրել են արդեն մեքենաները։ Հիմա լուրջ չի լինի, ես ասեմ, չգիտեմ, այս տեսակ եմ գտնում լուծումը, հետո իրանքից պատասխանեն ուրիշ լրատվամիջոցով, որ գիտեք ինչ չնես չի լինի։ Երբ որ մենք դեմ առ դեմ նստած կլինենք կառավարության անդամների հետ կամ տրանսպորտի նախարարության ներկայացուցիչների հետ, այդ ժամանակ մենք մեր առաջարկները կներկայացնենք քննքի լուսման վերաբերյալ։ Եվ այսպես ես շարունակում եմ զրույցը է տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանի հետ։ Վերջում ուրեմն ներկրողներից մեկ ասեց, այսպես ես մի լրատվամիջոցում եմ ասում, հետո ուրիշ լրատվամիջոցում պատասխանում են տրանսպորտի նախարարության ներկայացի, ասում են դեմ առ դեմ նստենք լուծումներ փնտրենք, համաձայն եք թե չէ։ Պարոն Աբրահամյան, գիտեք, ես կողմնակից եմ ուղիղ խոսելուն, ես կողմնակից չեմ հարցերը ձգձգելու, ծամծմելու, ինչ որ քաղաքական պատեհ պահեր մանգալու։ Հարցը շատ կոնկրետ է դրած։ Կա օրենք, որը արգելում է, եւ սա անձնականացնելը կամ պրոֆեսիոնալ տեսանկյունից մարդու վրա ուղղելը, ես համարում եմ ինչ թյուրիմացություն, ինչ հոկտեմբերի 1 եւ ինչ թյուրիմացության մեջ են մարդիկ ընկել։ Ուրեմն ես ժամանակագրությունը ուսումնասիրել եմ եւ կարող եմ ներկայացնել։ Ուրեմն թեման սկսվել է 2018 թվականի հոկտեմբերից, շրջանառության մեջ է դրվել։ Ուրեմն դեկտեմբերին արդեն Իդրաֆտ կայքում ներկայացվել է օրենքի առաջնային տարբերակը, որտեղ շատ արգելքներ են եղել, այդ թվում նաեւ օտարման եւ շահագործման արգելքը։ Սկսել են հանրային քննարկումներ եւ այդ միջգերատեսչական խումբն է ձևավորվել պետեկանտների կոմիտեից, մեր նախարարի տնտեսական զարգացման եւ ոստիկանության, հա, բարձրաստիճան։ Դրանից հետո հունվարի 11-ին կառավարությունը որոշում է ընդունել, որ ապրիլի 1-ից հետո ներմուծված մեքենաների շահագործումը արգելում է։ Ապրիլի 1-ից հոկտեմբերի 1-ը, թե ընդհանրապես։ Ընդհանրապես։ Հետո հարցը բարձրացվել, որ ուրեմն կառավարության որոշումով դա չի կարող կարգավորվել եւ պետք է օրենք ընդունել։ Եվ այդ օրենքի դրաֆտ տարբերակի մեջ, սկզբնական տարբերակի մեջ նշվել է հոկտեմբերի 1 եւ դա նշվել է հաշվի առնելով Եվրասիական տնտեսական միության պայմանագիրը, որտեղ մի կետում ասվում է, որ եթե լոկալ սահմանափակումներ կան ապրանքների վրա, ապա դա 6 ամսից ավելի բնույթ չի կարող կրել, հաշվի առնելով, որ դրանից ավելի բարձր մակարդակի պայմանագիր կա Եվրասիական միության, սակայն այնտեղ նաև կետ է նշված եղել, որ դա չի վերաբերվում տեխնիկական սահմանափակումներին եւ քննարկումների արդյունքում, ազգային ժողով մտնելուց հետո քննարկումների արդյունքում այդ հոկտեմբերի 1-ը հանվել է, բայց այն ժամանակ էլ նույնիսկ նախատեսված չի եղել, որ հոկտեմբերի 1-ին արգելքը վերանա, այլ քանի որ այդ 6 ամսվա սահմանափակումը եղել է մաքսային միության, նախատեսված է եղել, որ մի հատ էլ հետո 6 ամիս կսահմանափակենք այդ վերևի օրենքը չխախտելու համար, այսինքն ընդհանրապես խոսք չի գնացել թույլատրելու մասին։ Եվ սա ես չեմ ասում, որ մարդիկ կեղծում են, իհարկե մարդիկ ընկել են մոլորության մեջ։ Այնպես չի, որ թաքուն հանել են հոկտեմբերի 1-ը։
տեսեք, հանվել է քննարկման փուլում, մարտի 21-ին հրապարակվել է, օրենքին համապատասխան, ամսի 31-ին քվեարկվել է, ուժի մեջ է մտել, հետո ապրիլի 1-ից արգելքը սկսել է գործել, հիմա այդ ամեն ինչը եղել է, բայց քննարկումների մեջ միգուցե շատ ուշադրություն չի դարձվել, այնուամենայնիվ ես հասկանում եմ, որ մարդիկ կարող են թերմասնության մեջ հրապարակվել է օրենքը, այո, հրապարակվել է ամսի 21-ին, ընդունումից 10 օր առաջ, կայքում, ազգային ժողովի և քվեարկությունը եղել այդ օրենքի։ Մարդիկ ասում են, որ եթե ձեր խորհրդով նրանք վաճառեն Վրաստանում, պետք է այնտեղ վրացի ուրեմն հաճախորդ գտնեն, հետո գան Հայաստան, ինչ-որ բան ստանան, հետո նորից գնան, այդքան բարդ է, հա, այդ վաճառելը։ Մեքենաները Հայաստանում չեն գտնվում, դրանք ՉԶԿ գոտում են գտնվում, չեն կարող ուղղակի գտնվել, որտեվ չեն կարող սահմանը հատել, ուղղակի մաքսայինը թույլ չի տա, դա հարցը գիտեք ինչումն է, ուղղակի ինձ անընդհատ հարցնում են, թե ինչ եք առաջարկում, ես չեմ ուզում ինչ-որ բան մարդկանց առաջարկել, ես ուղղակի կասեմ, որ օրենքով արգելվում է որպես տրանսպորտային միջոց և շատ հստակ սահմանված է, ներմուծում է, այսինքն միայն որպես տրանսպորտային միջոց։ Շատ լավ, ուրեմն օրենքը պետք է փոխել, ասում են մարդիկ, հնարավոր է փոխել, թե չէ։ Տեսեք, օրենքը նորից եմ ասում, ընդունվել է քննարկումների արդյունքում և միջկերատեսչական հանձնաժողովի քննարկման արդյունքում, եթե ապացուցվի հակառակը, որ անհրաժեշտ է մեզ, որ աչակողմյանները ներմուծվեն, կամ դա մեծ քննարկում է նորից, որովհետև այդ քննարկումը տվել է եզրակացություն, որ պետք է ընդունել, եթե լուրջ հիմնավորումներ կա, որ օրենքը պետք է չեղարկվի, դա ուրիշ հարց է, այսինքն պետք է նորից այդ կազմը հավաքել։ Այդ մի քանի օրում հնարավոր չի անել։ Իհարկե հնարավոր չի, հետո պետք է նորից քննարկումներ լինեն և հաստակ չի մնացած հանրության ընկալումը, այսինքն տեսեք, բազմաթիվ վտանգներ կան, որոնց մասին խոսվում են, աչակողմյան երթևեկության մեքենան, երբ որ ուզում է վազանց կատարել, նա պատկերացրեք երկկողմանի ճանապարհի վրա, նա պետք է դուրս գա, ասենք, դիմացի մեծ մեքենայի, այո, որպեսզի տեսադաշտ, եւ անպայման չի, որ ինքը վթարի ենթարկվի, Աստված ջան, իհարկե, կարող է դիմացից եկող մեքենան վթարի ենթարկվել, չէ՞։ Արդյոք նշանակություն ունի մեքենան գնել են ապրիլի 1-ից առաջ, թե ապրիլի 1-ից հետո, եթե առաջ, ապա մի վիճակ է, եթե հետո ուրիշ, այսինքն փաստաթղթեր կան, այդպեսի դեր չկա։ Այո, եղել են եւ օրենքում նույնպես սահմանվել են, ոչ թե ապրիլի առաջ կամ հետո, այլ ուրեմն կոնկրետ ժամանակահատված է սահմանվել և ժամանակ է տրվել, որ դրանից առաջ գնված մեքենաները հնարավոր լինի ներմուծել, եթե նույնիսկ արգելքից հետո է, այսինքն ապրիլի 1-ից հետո է, այդ բոլոր մեքենաները, որոնք հիմա կանգնած են, ապրիլի 1-ից հետո են գնվել, այո։ Այսպիսի բան եմ մտածում, որ եթե ամեն մի բողոքի ակցիայից հետո օրենքը փոխվի, ապա ընդհանրապես ոչ մի օրենք չի կարող գործել։ Գիտեք, ես ձեր հետ համաձայն եմ և նաև կուզենայի իսկապես այս հարցը իսկապես անձնական չի, ոչ էլ մի գերատեսչության հարցն է, սա Հայաստանի Հանրապետության երթևեկության կանոնների և անվտանգության հարցն է, մեր ամբողջ կահավորանքը մեքենան նախատեսված է ձախ ղեկ ունեցող մեքենաների համար, սկսած լուսավորությունից, մայթեզրի լուսավորությունից, վերջացրած վազանցով, հետ դարձով և այլն, այսինքն այստեղ բազմաթիվ հարցեր կան, ես չեմ ուզում մտնեմ էքսպերտային դաշտ, բայց ախր ինժեներական լուծումներ կան և ամբողջ տրանսպորտային համակարգը դրա համար է հարմարեցված, հիմա երբ որ ասում են, չէ, թույլ տվեք, որովհետև նորմալ է, պետք է ասեն ինչի է նորմալ դա և հանրությանը ապացուցեն, որ դա նորմալ է, ես հասկանում եմ, որ մի քանի $100 էժան է և ավելի թարմ մեքենաներ կան, նաև հասկանում եմ, որ մեքենաներ կան, որոնք ձախ կողմի ղեկ ունեն, բայց ավելի վտանգավոր են, դա այլ եմ հասկանում և այդտեղ մենք նույնպես քայլեր ենք ձեռնարկում, այսինքն այս տեղ հսկողության կետերի և դրանց աշխատանքի հետ կապված մենք հիմա լրջագույն աշխատանքներ ենք տանում, որպեսզի սահմանենք և թույլ չտանք, որ այդ վտանգավոր մեքենաները գոնեն գոտիներում, որտեղ վտանգ են ներկայացնում, երթևեկեն, այսինքն
Եթե վտանգավոր մեքենաներ կա, չի նշանակում, որ աջ խեկով մեքենա է պետք բերել, այսինքն սրանք տարբեր հարթության հարցեր են։ Դա արդեն այլ թեմա է, հա, ընդհանրապես տեղզննումը եւ այլն, եւ ես հուսով եմ մենք էլի կհանդիպենք մեր եթերում եւ կխոսենք արդեն ավելի լայն ամբողջ ոլորտի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Ես զրուցում էի հեռանկարի տաղավարում տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանի հետ։